ai hands, ai... Ai hands, ai... Urach, nu te-ai vrea? Mi-a dreptat? Mi-a dreptat. Ce, mi-a dreptat? Ia să lea, dreptat. Mi-a te-i mă țițari? Ia! Le-au ce-i stați, îmi crezi, mă, din ce ai vițe? Vă știu, Sirili, herusla ditoh. Poți mă los, mă, mașa, ai head, ies. Lav ce ies, ori, poți mă, ne. Ies, ce mă zum, zăruțel, ca ni vor nea inț gărainați nume. Nu, ca asta, ce ies, zum, zăruțel, vor încă așa. Vă vedem, du inț gărainați nume. Da, ce am gărainați nume, asta. Inci asem, du asa. Asta bani e reco tic-tac e bani. E, da, te snume, ești bani e. Asta bani e reco. Voci, boțman, ierkin medie, ieterium. Kanderi Kapsi. Herusta Khagne. Ai sori e ինչպես միշտ ես համար այս խաղը վարում են Բոցման Լոցման Մաշա եւ իհարկե ցաբարություններին ավապես Սաշա։ Շնորհակալություն։ Մենք ներկայացանք, մնում է ներկայացնել անձնակազմը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք նոր Նորքի Վարդանանց ասպետներ թիվ 106 միջնակարգ դպրոցը։ Մեր թիմում այսօր խաղում են ես, Աշոտս, Վանը, Մհերը եւ Լիլիթը։ Մեր թիմի անունն է ասպետ եւ մենք ունենք նշանաբան՝ պայքարել, փնտրել, գտնել եւ չնանջել։ Մի ժամ կարդում, կարդում էի, չի հասկանում թե ինչ է դրա։ Հիմա հասկացա։ Հա, հիմա հասկացա։ Փարքը մեծ տեր ասած, հա, բարձրացնել։ Բարև ձեզ, երիտասարդ ներկացեք եւ ներկացրեք ձեր անձնակազմը։ Իմ անունն է Արա, Մարիամն է, Արտուրն է եւ Լուսինեն։ Մեր անձնակազմի անունն է Ինսպե, որ նշանակում է ապագայում։ Ապագայում։ Որ համայնքն եք դուք ներկայացնում։ Մենք ներկայացնում ենք Դավիթ Հաշեն համայնքը, թիվ 102 միջնակարգ դպրոցը։ 102 միջնակարգ դպրոցը եւ նավը կոչվում է Ինսպե։ Ինսպե։ Իսկ դուք ուրիշ բան չունեք ասելու։ Ոչ։ Ուրիշ բան չունենք ասելու, թե ո՞նց։ Եվ հին լատիներենց է եկած այդ լեզուն, մենք առաջնորդում ենք Գարեգին Նժդեհի խոսքերով։ Գրելով կնիքը Հայաստանի բնության եւ պատմության հայ են։ Մտածմունքով եւ ապրումներով մարդ են, համամարդ։ Ապրեք, ճարպարություններ։ Ոսման, այ հիմա ժամանակն է եւս մեկ անգամ մեր սիրելի հերոստատիտողին հիշեցնել, որ այսօր նրանք ականատես կլինեն 2008 թվականի Գաննանային ամառային մրցարշավի առաջին փուլի որևիցե մի խաղին, այո, որտեղ մասնակցում են Դավիթ Հաշեն համայնքի թիվ 192 միջնակարգ դպրոցը Ինսպե նավի անձնակազմով եւ իհարկե նոր Նորք համայնքի թիվ 106 միջնակարգ դպրոցի սաները ասպետ նավի անձնակազմով։ Առաջինը խաղով պետք է սկսի, ես հասնեմ մասնակիցներին, ինչպես նավի անձնակազմը։ Դե խնդրեմ։ Արագ մոտենում են, ահա, արագ մոտենում են ավապետը։ Մեզ ծափարություններ չկա։ Կա։ Կարնում նետում ենք կա։ Վեց։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց։ Երեխաներ, Արտուրի գլխավորությամբ բոլորս միասին նայում ենք մոնիտորին, քանի որ դուք գտնվում եք գեղարվեստական կղզում։ Չո՞ն եք տարբերակ։ Փոքրիկը կարծես թե ունի պատասխան։ Միքելանջելո։ Բրավո! Ծափարություններ։ Խնդրեմ գրավեք ձեր տեղը, խաղը շարունակում ենք ասպետ նավի անձնակազմի հետ։ 6 2 3 4 5 6 Լեոնարդո Դավինչի։ Վայ, չէ։ Ոչ, Ռաֆայել։ Բա դուք սխալվեցիք, դա նշանակում է բացեք թողում մեկ այլ գրավելով ձեր տեղը։ Ծափարությունները հնչում են։ Բաց։ 1 2 3 4 5 6 Ինչպես է կոչվում այծերի խումբը։ Ա. Նախիր։ Բ. Հորան։ Գ. Ջոկ։ 15 վայրկյան ժամանակ։ Եվ լսում ենք ձեր պատասխանը։ Չերեխքը վերջացավ։ Ջոկ։
Դու կարծում ես, որ այծերի խումբը կոչվում է ջոկ։ Վայ, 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 վայ։ Չէ՞ որ ճիշտ պատասխանն է Հորան։ Դուք սխալվեցիք, բաց եք թողում մեկ այլ գրավելով ձեր տեղը։ Ասպետ։ Երկու։ Տալիս ենք ահա այս թղթիկը, մի րոպե, դուք առայժմ չեք շրջում, ես կարծում եմ այդտեղ գրված առածներից մեկի սկզնամասը, որի վերջնամասը պետք է դուք կռահեք։ Մի ունեցիր 100 դահեկան, 15 վայրկյան ժամանակ, մի ունեցիր 100 դահեկան, պատասխան ունեն, վայ, սխալ, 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 կարդացեք ամբողջությամբ։ Մի ունեցեք 100 դարեկան, ունեցեք 100 բարեկամ, 90-ը։ Ճիշտ է։ Հերացեք։ Խանշանակում ենք ձեզ հետ, քանի որ ինսենավի անձնակազմը բաց է թողում մեկ քայլ։ Խնդրեմ, խանշանակում ենք ձեզ հետ, բաժակը, ոչ մար։ Վայ, բաժակը, բաժակը բիլ, բերեցի։ Վեց։ Վեց։ Երկու։ Երեք։ Շորս։ Հին։ Վեց։ Միտեպ ասեմ, որ հնչելու է իտալացի կոմպոզիտորի ստեղծագործություն։ Բայց ես ուզում եմ նաև հիշեցնել ձեզ սիրելի մեր մասնակիցներ և իհարկե ձեզ սիրելի հեռուստադիտող, որ այսօր հոբելյանական օր է և իհարկե այսօր ողջ Հայաստանում, նույնիսկ Հայաստանից դուրս նշվում է Արամ Խաչատրյանի տարեդարձը, այնպես որ մենք նույնպես միանում ենք բոլոր բարեմաղթանքներին, այո, Արամ Խաչատրյանի բարեկամներին և ասում, որ մենք հայրս ունենք մեծ են կոմպոզիտոր Արամ Խաչատրյան։ Մենք մեզ ենք շնորհում ենք։ Այժմ դասական երաժշտություն մեր եթերը։ Ահա, և լսում ենք ձեր պատասխանը։ Վիվալդի։ Ուրա։ Դեի հայկայո, ծափահարություն էր։ Երեք։ Մեկ։ Երկու։ Երեք։ Որ երկիրն է պատկանում Վալենսիա ֆուտբոլային ակումբը։ Ա։ Իսպանիա։ Բ։ Գերմանիա։ Գ։ Իտալիա։ 15 վայրկյան ժամանակ։ Եվ մինչ խաղը սկսելը, ես երկրպագուներին խնդրել էի, որ չհուշեն, քանի որ եթե տեղի ունենա հուշում, ես կհամարեմ, որ այս թիմը այս մրցույթում համարվում է պարտված, նույնիսկ դա ասվել է բազմիցս եթերներով, և ասեմ, որ հենց նոր տեղի ունեցավ հուշում, և հուշել են հենց իրենց իսկ երկրպագուները, Եվ միև նույն է, համենային դեպս ես այժմ կլսեմ ձեր պատասխանը և կլսենք նաև իսկական պատասխանը իմ շուրթերից, ճիշտ պատասխանը իմ շուրթերից։ Պատասխանեք։ Եվ այսպես։ Իսպանիա։ Դուք ճիշտ եք պատասխանում, դա իսպանյան է, բայց եթե ձեզ չհուշեին ձեր երկրպագունները, ես կհամարեի, որ դուք ճիշտ եք պատասխան։ Իսկ քանի որ տեղի է ունեցել հուշում, դա նշանակում է, որ դուք սխալվել եք։ Եվ իհարկե գրավում եք ձեր տեղը և բաց եք թողնում մեկ քայլ։ Խնդրեմ։ Ասպետ։ Ասպետ, ավելի համարձակ։ Երկու, երեք, չորս, հինգ։ Ով է եղել Պարիսը։ Ինչ իմանամ, Ա։ Երեք գլխանի հսկա։ Գ։ Հռոմի հիմնադիրը։ Եվ Բ։ Տրոյայի արքայոր։ Ունեք պատասխան, հա։ Արագ ունեմ պատասխան։ Տարբերակը Տրոյայի արքայորդին։ Դուք ճիշտ եք պատասխանում, ճիշտ եք պատասխանում, բայց երկրպագունները պետք չէ, որ ուրախանան, որովհետև
կրկին անգամ տեղի է ունեցել հուշում եւ հուշումը տեղի է ունեցել ձեր երկրպագուների կողմից։ Այնպես որ ես համարում եմ, որ դուք սխալ եք պատասխանել, գրավում եք ձեր տեղը եւ բաց եք թողնում մեկ քայլ։ Խնդրեմ, խաղը շարունակում ենք ինսպենավի անձնակազմի հետ։ Մեկ Պարտքը հնանա։ Ձեզ տալիս եմ 10 վայրկյան ժամ, չերավ 15։ Եվս մեկ անգամ ընթերցեք։ Պարտքը հնանա։ Ծովա հեն, հլ արի այստեղ։ Արի մի հատ, հետո կշփոթեցնես։ Պատկերացնես, ոչ մեկ տխուր չի, որ մենք հեռանում ենք, ծովա հեն ջան։ Պատկերացնում, որ դու ես հեռանում։ Վերջ, վերջ, որ ես հեռանեի։ Ժամանակը։ Ես կո մարիջ։ Ձեր պատասխանը ամբողջությամբ առածը։ Համարով։ Պարտքը հնանա, տերը շնանա։ Համար 89։ Ես ասեի ուրա։ Ես չեմ ասում։ Ուրա, ավելի բուրը ծախա։ Ավելի բուրը։ Ավելի ավելի բուրը։ Ուրախ եմ, որ նրանք հեռանում են, անչափ ուրախ եմ, հա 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 Հատ ես մի պլան ունեի, որը չի կարող ես կլացել իրականը, իրանք շատ լավն են, գնա դուք եք Բայ Այսինքն մի վատ բան պետք է անեն անպայման Լավ, խաղը շարունակում ենք ձեզ հետ, քանի որ ասպետ նավի անձնակազմը բաց է թողում մեկ քայլ, խնդրեմ Խառնայք պետք Ինչ Չունեն Չկա Ուր է։ Բայց չհասկացա ուր ցավ, այ։ Հա։ Բայ, վայ։ Ես էլ ասում եմ ծովահինները կեն են։ Ահա, զառը խառնեք հետեք, խառնեք։ Եվ նետեք։ Մեկ։ Մեկ։ Ո՞վ է եղել հայտնի Յուրիկ Վարդանյանը։ Ահ։ Գիտնական։ Բ։ Ծանրամարտիկ։ Եվ վերջապես Գ։ Երաժիշտ։ 15 վայրկյան ժամանակ։ Լա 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 լա։ Ծանրամարտիկ Ասիջան, բա դու որտեղից գիտես, որ Յուրիկ Վարդանյանը եղել է ծանրամարտիկ։ Ուրեմն ուշադրություն։ Յուրիկ Վարդանյանը 43 համաշխարհային ռեկորդների հեղինակ է։ Եվ իհարկե հայտնի Պատկերացնում եմ, որ դու ել հայտնի ծանրամարտիկ լինել։ Այո, դուք ճիշտ եք, ծանրամարտիկ։ Խաղը շարունակում ենք նոր-նոր համայնքի թիվ 106 միջնակարգ դպրոցի հետ։ 4 1 2 3 4 Անաստասիա Վոլոչկովա, հայտնի ռուս, 10 վայրկյան ժամանակ։ Ես իդեպ նշեմ, որ այս հարցը հնչել է, ինչպես նա ասաց, նավապետ Սաշայի շուրթերից։ Ինչ ես դուզից ուզում։ Գնա իմ հա պատասխանը։ Ձեր պատասխանը։ Երկչույի։ Ուրա, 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 հազիվ այսօր իրա պատասխանը։ Նա բալետի պարուհի է։ Դուք սխալվել եք, բայց օրինակ ես հարց ունեմ, այ օրինակ մհերին։ Քանի որ մհերը պատասխանեց, որ երկչուհի է, այսպեսի մի հարց։ Նրա որևիցե մի երկերից կարող ես հիշել։ Ոչ։ Հա՞։ Ոչ։ Չես կարող հիշել։ Ուրեմն երկչուհի չի, չէ՞։ Պարյու է, իդեպ շատ լավ է պարյում նա։ Ոչինչ, չգիտես պատասխանը, բայց հիմա արդեն գիտես, ճիշտ է։ Եվ հիշեցնեմ ասպետ նավի անձնակազմին, եթե դուք գտնվում եք ծովահենների կղզում, տվյալ պարագայում հիմա դուք արդեն գտնվել եք ծովահենների կղզում եւ սխալ եք պատասխանում տվյալ պարագայում սխալ եք պատասխանել պետք է կատարեք 3 ավելորդ քայլ տվյալ պարագայում հաջորդ քայլի ժամանակ պետք է կատարեք 3 ավելորդ քայլ այսքանը խնդրեմ գրավեք ձեր տեղը իսկ այժմ հրավիրում ենք ինսպեն ավի անձնակազմի լավ նետեք օրի օրդ 4 Երկու! Երեք! Չորս!
Liviamo, liviamo nei lieti calici che la bellezza infiora e la fuggevo, fuggevo. Ah, Lev? Չունենք պատասխան, չունենք, Ջուզեպե Վերդի։ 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 Կրկին Վերդի, դուք սխալվում եք, բացեք թողնում եք գալ, խաղը շարունակում եք ասպետն ավիանձնակազմը։ Ասպետն ավիանձնակազմը ներկայացում է նոր-նոր համայնքի թիվ 106 միջնակարգ դպրոցը։ 6 1 2 3 4 5 6 Այս պահին հնչում են իհարկե ինձ պեն ավիանձնակազմի երկրպագուների ծափարությունները, քանի որ ասպետն ավիանձնակազմը բաց է թողնում մեկ քայլ և խաղը շարունակում ենք ինձ պեն ավիանձնակազմի հետ։ Խնդրեմ։ 5 Կընտրեին մայրիկ տարբերակը, ես կհամարեի, որ նրանք ճիշտ են պատասխանել, բայց հայուկ սրտի ոչ, գրավում եք ձեր տեղը և բաց եք թողնում մեկ քայլ, համեցեք ասպետ, և քանի ասպետը այստեղ եմ, ես այժմ սիրելի հեռուստադիտող երեխաներ, եւս մեկ անգամ խորհուրդ եմ տալիս, շատ կարդալ գրքեր, քանի որ գրքեր կարդալուց դուք վաստակում եք գիտելիքներ, իսկ գիտելիքները դա ձեր իսկ գանձերն են։ Խնդրեմ, այդե հիմա խառնի և նետի։ Լավ խառնե գերիտասարդ։ Մեկ, մեկ, Մխիթար Գոշը հայտնի առակագիր էր, ճիշտ է, բոլորս մենք դրա մասին գիտենք, ուրիշ ինչով էր նա զբաղվում, իրավագիտությամբ, բժշկությամբ, մանկավարժությամբ, 15 վայրկյան ժամանակ։ Ժամանակը սպարվեց և իրավագիտություն։ Դու կարծում ենք, որ Մխիթար Գոշը բացի առարկագիր լինելուց նաև զբաղում էր իրավագիտությամբ։ Իսկ ինչպես են կարծում երկրպագունները։ Երկրպագունները գիտեն, ինչպես եք կարծում։ Չեք կարծում, թե կարծում եք։ Բժշկությամբ։ Դամար դուք չեք ծափահարում երևի թե։ Իսկ այս աղջնակը ինչպես է կարծում։ Դուք էլ եք կարծում մանկավարժությամբ։ Եվ ձեր պատասխանը իրավագիտությամբ։ Դե իհարկե այո, ծափահարություններ։ Խաղը շարունակում ենք ձեզ հետ, քանի որ ինձ պեն ավիանձնակազմը բաց է թողում մեկ քայլ։ Խաղը շարունակում ենք ձեզ հետ։ Խառնեք, դետեք։ Կրկին 1 1 Հարցը հետևյալն է, ուշադրություն։ Որ հայոց աստվածուհու երկրորդ անունն է եղել Նար։ Իմ, ա՜։ Ուշադրություն, ծովի Նար։ Բ։ Աստղիկ։ Գ։ Անահիտ։ Ուշադրություն, ձեր ժամանակը սպառվեց և ձեր պատասխանը երևի աստղիկ։ Դուք կարծում եք աստղիկ, իսկ ես այսպիսի մի բան կասեմ, որ հենց բարի մեջ, անվան մեջ, դա նույնիսկ փոքրիկ հուշում կար, այ հարցը հետևյալն է, ուշադրություն, եւս մեկ անգամ, որ հայոց աստվածուհու երկրորդ անունն է եղել Նար, ծովի Նար, չէ՞, ծովի Նար, ծով եւ Նար, ծովի Նար, դուք սխալվում եք եւ բաց եք թողում մեկ քայլ, խաղը շարունակում եք 192 միջնակարգ դպրոցի սաների հետ, որը եկել է Դավթաշեն համայնքից և ներկայացում է ինձ պեն ավիանձնակազմը։ 6 1 2 3 4 5 Ուրա, ծափահարություն է։ Ես շնորհավորում եմ ինձ պեն ավիանձնակազմի, ինձ պեն ավիանձնակազմը առաջինն է հասնում գանձերի կղզի և իհարկե իրավունք է վաստակում մասնակցելու երկրորդ փուլին, բայց այստեղը ուզում նաև հրավիրել նոր-նոր համայնքի թիվ 106 միջնակարգ դպրոցի սաների, սա ընդհանուր առմամբ խաղ է, այո, դե բոցման, անցիր գործին։ Ոչ, երեցիկ աչիկը մեր այսօրվա հյուրն է, մոտենում ենք, ծանոթանում ենք, ես վերանում է Անահիտ, Անահիտը մեզ համար նկարել է այսպիսի գեղեցիկ
նկար, հա հիմա մենք միասին կգնանք նավապետ Սաշայի մոտ։ Շատ հետաքրքիր նկար է նկարել Անահիտը։ Ահա, եւ իհարկե սիրելի հեռուստադիտող, սիրելի Անահիտ, քո թույլ տվությամբ, ահա այս նկարը դու քո ձեռքով հանձնի ասպետ նավի անձնակազմին, ծննեմ։ Ողջույն ձեզ։ Ես Ոսկե Ձայներ երգի թատրոն ստուդիայի Սան Արևիկ Մարտիրոսյանը ձեզ համար սիրով կկատարեմ ձեռնակ երգը։ Մաշայի հետ միասին կասեմ որ եղեք առողջ, ես սովորեք երազանք, բայց ես մեկ անգամ շնորհավորում եմ